germ և հոգատար վերաբերմունք։ Նորագույն տեխնոլոգիաների կիրառում։ Տարածված հիվանդությունների կանխարգելում։ Անվտանգ և ապահով միջավայր։ Բացառիկ սարքավորումներ։ Միջազգային համագործակցություն։ Չինիս կորվանից, միակը Հայաստանում ISO 9001 որակավորմամբ, շարունակական զարգացում և աջ, աստղիկ բժշկական կենտրոն։ Համակարգային քրոնիկ հիվանդությունները հաճախ առողջական տարբեր և աննշան թվացող խնդիրների անտեսման հետևանքն են։ Իհարկե, անբուժելի և անկառավարելի ախտահարումները երբեմն հանկարծակի են պատահասում մարդուն, խաթարելով բնականոն կենսակերպը։ Սակայն, կան հիվանդություններ և հիվանդագին վիճակներ, որոնց նկատմամբ անուշադրությունը ժամանակի ընթացքում կարող է հանգեցնել այնպիսի լուրջ բարդությունների, որոնք ոչ միայն վտանգում են կյանքի որակը, այլև լրջագույն սպառնալիք են գոյությանը։ Այդ հիվանդությունների շարքին է դասվում նաև երիկամային անբավարարությունը, որոնց ախտանշանները մենք հաճախ անտեսում ենք. հոգնածություն, միզապարկի ֆունկցիայի փոփոխություն, այտուցվածություն, չորություն, ցան, քոր, ցավ գոտկատեղում, երիկամային անբավարարության առաջացման պատճառների, տեսակների, ժառանգական նախատրամադրվածության, ախտորոշման, երիկամափոխարինող բուժման, նույն ինքը դիալեզի կարևորության, այն որպես դատավճիռ ընկալելու կարևորագույն խտրի մասին, զրուցել ենք Աստղիկ բժշկական կենտրոնի հեմոդիալիզի բաժանմունքի բժիշկ, հեմոդիալիզի մասնագետ Արևիկ Մկրտչյանի հետ։ Երիկամը, ինչպես արդեն ասացի, ինքը բազմաֆունկցիոնալ օրգան է ու ցանկացած ֆունկցիայի խանգարման պարագայում ունենում ենք երիկամային անբավարարություն։ Հիմնականում պայմանավորված է նրանով, որ երիկամի ֆունկցիոնալ միավորը, նեֆրոնը, երբ պատճառները հետո կասեմ, ախտահարվում են, իրենք փոխարինվում են շարակցական հյուսվածքով, ուստի խաթարվում է երիկամի աշխատանքը, հա, այսպես ասեմ, ու դրսևորվում է տարբեր և սիմպտոմներով, կլինիկական նշաններով, լաբորատոր ցուցանիշներով։ Երիկամային անբավարարությունը լինում է երկու տեսակի՝ սուր և խրոնիկ։ Սուրին չեմ ուզենա անդրադառնալ, որովհետև թե պատճառները, թե տեսակները իրենք տարբեր են և խիստ տարբերվում են խրոնիկական երիկամային անբավարարությունից համ մոտեցումներով, մոտեցումները նկատի ունեմ թե դիագնոստիկ և թե բուժական։ Խրոնիկը կարող է առաջանալ ինչպես բուն երիկամային ախտահարման պարագայում, այսինքն լինի առաջնային, պայմանավորված ցանկացած խնդրով, որը որ հենց բուն երիկամում է առաջանում։ Օրինակ, երբ գործունենք երկարատև քրոնիկական պիելոնեֆրիտի հետ, գործունենք գլոմերուլոնեֆրիտի հետ, այսինքն բուն երիկամային հյուսվածքի ախտահարման պարագայում, երբ նա առաջնային է։ Բժշկուհի, իսկ մեկ երիկամի գործառույթի խաթարումը կարող է հանգեցնել երիկամային անբավարարության սուր վիճակի։ Եթե մենք կունենանք սուր երիկամային անբավարարություն, ցանկացած ազդակ, մի երիկամը, հա, այսպես ասենք, ցանկացած ազդակ կարող է բերել մյուսի վատ տարածման, քանի որ զույգ օրգան է երիկամը, երբ մի երիկամը, օրինակ մի զաքարային հիվանդություն, մի ակողմանի ինչ-որ խնդիրներ կապված երիկամի հետ, մյուս երիկամը ողջ ծանրաբեռնվածությունը վերցնում է իր վրա ու վաղ թե ուշ կարող է բերել խնդիրների։ Երիկամային անբավարարության պաթոլոգիայի դեպքում որքանով դեր ունի ժառանգական նախադրամադրվածությունը։ Ես կարծում եմ, որ ժառանգական նախադրամադրվածությունը բոլոր հիվանդությունների դեպքում իր դերը ունի։ Բնական է, բժշկուհի, որ ցանկացած հիվանդություն մինչ արտահայտվելը ահազանգում է։ Որոնք են երիկամային անբավարարության առաջին ահազանգերը։ Տեսեք, ես քանի որ սկզբում նշեցի, որ երիկամային անբավարարությունը կարող է լինել թե առաջնային, նշեցի, հա, տարբեր հիվանդությունների, չեմ ուզում հիմա այդպես խորանամ շատ, նաև կարող է լինել երկրորդային,
Այսինքն կապված օրինակ անոթային համակարգի խնդիրների հետ, զարկերակային հիպերտենզիաների, երիկամային զարկերակների նեղացման, հա, ստենոզի հետ կապված, կարող է լինել նյութափոխանակային հիվանդությունների, օրինակ շաքարային դիաբետ, ամիլոիդոզ, կարող է լինել նաև շարակցահոսվածքային համակարգային հիվանդություններ, լսած կլինեք, օրինակ համակարգային կարմիր, կայլախտ, սկլերոդերմիա, մեծ մասամբ շարակցահոսվածքային հիվանդություններ նույնպես բերում են երիկամային անբավարարության։ Տեսեք, խնդիրը ինչու՞մ է, երբ պացիենտի մոտ բուն երիկամային պատճառներով է պայմանավորված երիկամային անբավարարությունը, սիմպտոմոկոմպլեքսը շատ-շատ նեղ է, այսինքն օրինակ գլոմերուլոնեֆրիտի դեպքում ոչ սուր, հա, քննարկում են քրոնիկ դեպքերը, պացիենտը որևէ գանգատ չի նշում, բացարձակապես, ինքն իրեն լավ է զգում, երիկամային անբավարարությունը ժամանակի հետ պրոգրեսիվում է, օրգանիզմը քիչ թե շատ ադապտացվում է այն ամենի հետ, ինչ կատարվում է օրգանիզմում, ու ժամանակի ընթացքում պացիենտի մոտ ինչ է լինում, հա, ոնց են դիմում մեզ, մեզ կամ այլ մասնագետների, ընդհանուր թուլություն են օրինակ ունենում, սրտխառնոց, երբեմն ուղեկցվող փսխումներով, շատ դեպքերում նշում են նաև մեզի քանակի քչացում, այդ դեպքում մասնագետները կատարում են համապատասխան լաբորատոր հետազոտություններ, առաջին հերթին լաբորատոր, և հայտնաբերում են, որ ունենք օրինակ միզանյութի, կրեատինինի, հա, մակարդակի խիստ բարձրացումներ։ Բժշկի խոսենք ախտորոշման մեթոդների մասին։ Եկավ պացիենտը, ունեցավ գանգատներ, որն է հաջորդ քայլը։ Առաջին հերթին ես կարծում եմ, որ մի փոքր սենց ասեմ, որ համարում եմ բժիշկների նաև քննիչներ, որովհետև բժշկի համար շատ կարևոր է լավ քննել, զննել պացիենտին։ Առաջին տպավորությունը, հավատացեք, այդ բուն խոսակցությունից է սկսվում, որովհետև երբ պացիենտի հետ զրուցում ես, ինքը պատմում է իր գանգատները, ոնց է սկսվել, այդ ամենը շատ կարևոր է, թվում է, որ դա երկար պրոցես է ու պետք չի դրա մեջ մարանալ, բայց ես մարանում եմ ու միշտ գոհ եմ եղել դրանից, որ մարանում եմ, որովհետև կան շատ մաներ, փոքրիկ նյուանսներ, որոնց պետք է ուշադրություն դարձնել, որովհետև գուցե և խնդիրը հենց այդ մաներ նյուանսների մեջ է։ Դե, զրուցելով պացիենտի հետ, արդեն ստանալով առաջի տպավորությունը, ինչ ենք անում, ուղարկում ենք լաբորատոր և կորտիկային հետազոտությունների։ Այսպես կոչված, մենք մեր մեջ անվանում ենք նեֆրոպրոբաներ, դրանք ինչ են, այն հետազոտությունների ցուցանիշներն են, որոնք մեզ համար կարևոր են նախնական ախտորոշում դուրս բերելու համար, օրինակ արյան ընդհանուր քննությամբ պարտադիր նայում ենք, ունենք սակավարնություն, թե չունենք, վերցնում ենք բիոքիմիական անալիզներ, արյան մեջ ընդհանուր սպիտակուցի, ալբումինի, միզանյութի, կրեատինինի, ինչպես նաև էլեկտրոլիտների դերը շատ մեծ է, թթվահիմնային հավասարակշռության, արդեն ստանալով արդյունքները, էլի ունենում ենք պատկերի դեռևս ոչ ամբողջացում, որտեղ դեռ ունենք գործիքային հետազոտություններ, ու մեզ համար որովայնի օրգանների ուլտրաձայնային հետազոտությունը շատ ինֆորմատիվ է, ինչ ենք մենք այնտեղ նայում, երիկամի նախ տեղադրությունը, ձևը, չափերը, այդ նեֆրոնները, որի մասին սկզբում ասեցի, իրենք երիկամի պարենխիմայում են, այսինքն այն հետո գործիքայինով, որ նայում ենք պարենխիմայի բարակացումը, մեր համար արդեն ցուցանիշ է, որ գործ ունենք երիկամային անբավարարության հետ։ Քանի որ այլ խնդիրներ հիմա չենք քննարկում, դեռ միզակարային, երիկամաքարային, գիդրոնեֆրոզ, հա, դրա համար տենց առանձնապես չեմ արանում, որ ավելի չխճճամ էլի մեզ լսողներին։ Շատ լավ, բժշկուհի, տեսեք, մենք ախտորոշեցինք, որ ունենք երիկամային անբավարարություն, հետագա բուժման ընթացքը ինչ է ենթադրում երիկամային անբավարարության դեպքում բուժումը։ Դ
տեսեք, բուժումը այսպես է, առաջներում շատ մեծ ակցենտ էր դրվում սննդակարգին, չեմ ուզում ասեմ բացառում էին, բայց սահմանափակում էին կենդանական սպիտակուցները, որոնք նպաստում էին արյան մեջ կրեատինինի, միզանյութի, հա, շլակների մակարդակի բարձրացմանը։ Հիմա կարծես թե չկա նման մոտեցում, որովհետև մեզ համար ոչ միայն կարևոր են այդ մակարդակները, այլ նաև պացիենտի կյանքի որակը, որովհետև ես կարծում եմ, որ մեր գործում հոգեբանական դերը շատ-շատ մեծ է, ու պետք չի տենց շատ խիստ գրքային մոտենալ, որովհետև մարդու հետ ենք ամեն դեպքում աշխատում, այն ինչն էլ, որ չեմ ուզում էլի ասեմ, զրկում ենք, բայց սահմանափակում ենք, դա պետք է շատ նուրբ արվի, որ պացիենտը դա գիտակցի ինչի համար է արվում, ոչ թե իրեն արգելում են դա անել, որ ցանկություն առաջանա անպայման հակառակվել և ըմբոստանալ, այլ ուղղակի ինքը գիտակցաբար մոտենա, որ այ բժիշկը այսինչ բաներ ասեց մի կեր, որովհետև այսինչ բաները տեղի կունենա, արի ես իրեն լսեմ, որովհետև կունենամ բարդություններ, որոնց մեղավորը թերևս ես կլինեմ։ Խոսենք դիալիզի մասին, թե ինչ է իրենից ենթադրում դիալիզը և արդյոք այդքան չակերտավոր վախենալու է այդ գործընթացը, ինչքան որ առաջին հայացքից թվում է։ Դեռ վաղ ժամանակներում դիալիզը իսկապես, երբ պացիենտին ասում էին, դու պետք է բուժումը չշարունակես, այնակ մենք պետք է քեզ անցկացնենք հեմոդիալիզի, իսկապես դա հնչում էր որպես դատավճիռ, բայց հիմա այդպես չէ, տեսեք, շատ բարդ ուղի անցել հեմոդիալիզի զարգացումը առհասարակ մեր երկրում, հիմա մենք վստահ կարող եմ ասել, որ ահագին լավացել է հեմոդիալիզի որակը, ապրելիությունը և որակը, որը շատ-շատ եմ կարևորում, այսինքն մենակ ապրելը չի, որակով ապրելն է ճիշտ, ու այսօր մենք ունենք այդ ամենը, բայց էլի եմ կրկնում, նույնիսկ հիմա էլ են լինում պացիենտներ, երբ գալիս են ու ստիպված ես լինում արդեն սկսել խոսքը, որ գիտեք, օրինակ պացիենտ դուք պետք արդեն դիալիզի եղանակով պետք ձեր բուժումը շարունակենք, արտասվում են, հուզվում են, ստրեսի մեջ են ընկնում, այստեղ արդեն մեծա բժշկի դերը, այսինքն այդ պարագայում ուղղակի պացիենտը ինֆորմացված չի լինում, որովհետև մենք երևի դա մեր ազգային առանձնահատկությունն է, լսելու հարևաններին, ընկերներին, ծանոթ բարեկամներին, բայց ոչ բժիշկին, ցավոք սրտի դա է, նույնիսկ երբ բժիշկը բուժում է նշանակում, պարտադիր դեղատներում քննարկվում է այդ բուժումը, մի խոսքով ես իհարկե դա չեմ ընդունում, ու շատ կարևոր է, որ պացիենտը լինի ինֆորմացված, երբ պացիենտին բացատրում ես, ինչ է իրենց ներկայացնում հեմոդիալիզը, ինչ փուլերով ինքը պիտի անցնի, թե հետո ինչքան է լավանալու իր ընդհանուր վիճակը, որ դա միայն ապրելակերպն է զուտ փոխվում, որովհետև պրոցեդուրան իրենից պահանջում է, որ պացիենտը շաբաթական 3 անգամ 4 ժամ գտնվի հեմոդիալիզի կենտրոնում, հա, այսինքն ինչ-որ չափով ապրելակերպը փոխվում է պացիենտի, առաջին հերթին այսպես է, երկար տարիներ մարդ առավոտ զարթնել է, իր առօրյան ձևավորել է, չէ, ապրել է, իսկ հիմա ինչ-որ մեկը իրեն ասում է, որ չէ, դու արդեն պիտի այս ոճով ապրես, այսինքն դա էլ է պետք շատ սիրուն ասել, որ պացիենտը հասկանա, ընկալի, ընդունի, որ այդ ամենը իր համար է ասվում, ես կարծում եմ, որ առաջին հերթին ինֆորմացված լինելն է, պետք է պացիենտը միշտ լինի ինֆորմացված ու ունենա միշտ կոնտակտ և խոսելու հնարավորություն իր բժիշկի հետ, դա ավելի ամրապնդում, թե վստահությունը, փոխվստահությունը, համագործակցությունը, ու շատ կարևոր է, երբ պացիենտը իր բժիշկին վստահում է, շատ, դա բժիշկի համար է շատ կարևոր բան է, այո։
Բժշկուհի, խոսենք նաև հեմոդիալիզի հակացուցումների մասին։ Տեսեք, լինում են դեպքեր, երբ այո, մասնագետը բժիշկը գտնում է, որ հեմոդիալիզի ցուցում կա, սակայն ունի ուղեկցվող հիվանդություններ տվյալ պացիենտը և տվյալ պարագայում հեմոդիալիզի կիրառումը կարող է կյանքի սպառնացող վտանգ պարունակի։ Որ դեպքերն են դրանք։ Առաջ, օրինակ, կային բացարձակ և հարաբերական, ինչպես ցուցումներ, այնպես էլ հակացուցումներ։ Հիմա կարելի ասել բացարձակ հակացուցում, որպես այդպիսին չկա։ Բացարձակ ցուցումներ մեզ համար իհարկե կան, դե զննելով, գնահատելով պացիենտի ընդհանուր վիճակը, մենք ունենք ցուցանիշներ, որոնց մակարդակի բարձրացումը կյանքի տանհամատեղելի իրավիճակներ կարող է ստեղծել։ Այս դեպքում ուղեկցող որևէ խնդիր մեզ համար դառնում է ոչ այնքան կարևոր, որքան որ տվյալ պարագայում փրկել, հա, չեմ վախենա այդ խոսքը օգտագործելուց, փրկել այդ պահին պացիենտի կյանքը։ Հետո կքննարկենք այն մնացած ամեն ինչը, ոնց անենք, որպեսզի ուղեկցող հիվանդությունները չխանգարեն բուն պրոցեդուրային, այսինքն պացիենտի վերականգնման ընդհանուր հարցերին, հա։ Բացարձակ ցուցումներ իսկապես որ կան, հակացուցումներ չկան։ Դիալիզի պրոցեդուրան բացարձակ ցավոտ չէ, այսինքն միայն այդ հոգեբանական խնդիրները, եթե մենք բացառենք եւ օգնենք, որ պացիենտը հաղթահարի, հաճիկով են գալիս միջալոց, իրենք նույնիսկ ընկերանում են, նոր ու կարելի ասել նոր ընկերներ են ձեռք բերում, ու ինչ որ հետաքրքրություն էլ է մտնում իրենց կյանք, միջոցառումներ են կազմակերպում, միասին մասնակցում են այդ միջոցառումներին, իրենց խնդիրներով են կիսվում, այսինքն այդքան էլ վատ բան չի դիալիզը իսկապես, ու ես ունեցել եմ շատ պացիենտներ եմ ունեցել, ովքեր որ երբ ես վերցնում էի արդեն դինամիկ զգողության տակ ու պատրաստում էի պացիենտին դիալիզային բուժման, ես իրենց հետ շատ երկար աշխատում էի, ես նույնիսկ մի խոսքը, որ ասում էի հեմոդիալիզ, կարծես թե տպավորություն էր, որ կապը իմ և իմ պացիենտի միջև կտրվում է, հա, բացարձակ այդ բառը նույնիսկ չէին ուզում լսեին, բայց կամաց-կամաց հետո, երբ դե ստիպված արդեն անցնում ենք այդ եղանակով բուժման, իրենք ինձ ասում են, որ ասում էի դոկտոր, մենք չենք հավատում, դա իսկապես որ լավ էր, իզուր էինք մենք այդքան վախենում, ստրես ապրում, մտածում, որովհետև միևնույն է, խուսափել, եթե պացիենտ ունի քրոնիկական երիկամային անբարություն, դիալիզից ինքը չի խուսափի, հա, ու արդեն բժշկի գործոնն է իսկապես մեծ։ Բժիշկ պացիենտ փոխվստահության արդյունքում շատ ավելի հեշտ կարելի հաղթահարել։ Դա ամենաառաջին տեղում է, ամենաառաջին, որովհետև եթե պացիենտը չվստահի, բժիշկը ոչ մի արդյունքի չի հասնի։ Բժշկուհի, եւ ամփոփելով մեր զրույցը խոսենք Աստղիկ բժշկական կենտրոնի հեմոդիալիզի բաժանմունքի մասին, ինչու հեմոդիալիզի դեպքում դիմել անպայման Աստղիկ բժշկական կենտրոն, որոնք են առավելությունները բժշկական կենտրոնի եւ ինչու հենց դիմել Աստղիկ բժշկական կենտրոն լավագույն որակ ապահովելու համար։ Ես չեմ ասում, որ պետք է անպայման դիմել Աստղիկ բժշկական կենտրոն։ Ես ասում եմ, որ եթե պացիենտը կարիք ունի բուժման ծրագրային հեմոդիալիզի եղանակով, պետք է դիմի անպայման մասնագետի, ստանա պատշաճ, ճիշտ ժամանակին բուժում, բայց ինչի եմ սիրում մեր կլինիկան, որովհետև հեմոդիալիզ ստացող պացիենտները իրենք բարդ պացիենտներ են, ու երբեմն կարիք է լինում ինչ-որ այլ խնդիրների հետ գործ ունենալ, մենք անպայման ուղղորդում ենք, մեզ գծված են մասնագետներ, մենք սերտ համագործակցում ենք արդեն, ինչպես ասեցի, միկրովիրաբույժների, անոթային վիրաբույժների, այսինքն թիմային աշխատանք։ Այո, մենք թիմային ենք եւ ունենք մեզ շատ մոտ գտնվող բաժանմունքներ,
մեր կողքին միշտ մեր անհետաձգելի բուժօգնության բաժանմունքն է, ռեանիմացիոն ծառայությունն է, բոլոր մասնագետներով, բոլորն էլ շատ պատրաստակամ են, մեր կրթքային վիրաբուժության բաժանմունքները իսկապես այն ես շեշտում եմ այն բաժանմունքների, բժիշկներին եւ առասարակ բաժանմունքներին, ում հետ որ մենք ամենաշատն ենք գործ ունենում։ Բացի այդ, նույնիսկ ամենաբարդ վիրահատությունները, այն պաթոլոգիաները, որոնցով որ շատ ժամանակ բժիշկները խուսափում են, որովհետեւ բարդ պացիենտի հետ շատ դժվար է աշխատելը, ցանկացած բժիշկ արդյունք է ուզում, ակնկալում է արդյունք, որովհետեւ առաջին հերթին դա պատասխանատվություն է առաջին հերթին ինքնիջ նկատմամբ, բնականաբար իր առած գործի, եւ երկրորդը տվյալ պացիենտի, նրա հարազատների, ինչու՞ չէ։ Մեր պացիենտները, քանի որ բարդ են, միշտ չի որ հաճույքով են գալիս այլ մասնագետներ օգնում, հա, այսպես ասեմ, բայց մեր կլինիկայում այդպես չի։ Մեր կլինիկայում կարևոր չի պացիենտը դիալիզ է ստանում, թե չի ստանում, մոտեցումը մեկն է՝ օգնել, ու նույնիսկ սկսած ամենափոքր միջամտություններից, ընդհանուր միջև բաց վիրահատություններ, սրտի, ու տարբեր տիպի բաց վիրահատություններ մեր կլինիկայում արվում է։ Բժշկուհի, եւ վերջում կուզենամ խոսենք հեմոդիալիզի հաջողված դեպքերից, որոնք ձեր պրակտիկայում դուք ունեցել եք, որպեսզի մեր հետևորդները, ձեր պացիենտները, ինչու ոչ, եթե աստված մի արած է, որևէ մեկը բախվի, հա, հեմոդիալիզի հետ, հասկանան, որ իսկապես հեմոդիալիզի գործընթացը ինքը որպես այդպիսին դատավճիռ չէ, եւ ունենք ահա այսպիսի հաջողված դեպքեր, որոնք կարող են այսպես ստիմուլ հանդիսանան, հավատան, որ կարող են արձանագրել լավագույն արդյունք։ Լավագույն արդյունքը դա տարիներով մեր կլինիկա հաճախող պացիենտներն են, դա լավագույն արդյունքն է։ Երբ գալիս են, շատ դեպքերում նույնիսկ երբ զրուցում ենք մենք մեր պացիենտների հետ, կամ ես որ պիտի ասեմ, որ դա իսկապես դատավճիռ չի, ես ասում եմ, դու գալու ես այստեղ ժամանցի, դու գալու ես աշխատանքի, գալու ես ուղակի, պարկես հանգստանաս, դու մի մտածի, որ կցված ես հեմոդիալիզի ապարատին, արտամարմնային թունազերծում ես պահին, որ կատարվում է, հա, դիալիզը, դա ինչ-որ մի շատ-շատ-շատ վատ բան է, հա, դու գալիս ես ուղակի մեզ տեսնելու, մեզ հետ զրուցելու ու մշտական մեզ հետ կապի մեջ լինելու համար, ու ես ասում եմ, որ դիալիզ ստացող պացիենտները դրանք ամենահսկված, ամենահետևված, ամենակմահաճ, չէ, ես ուզում եմ դեռ բժշկական առումով ասեմ, ինչու, որովհետև մենք ունենք պրոտոկոլներ, որոնցով որ առաջնորդվում ենք, այսինքն քանի ամիսը մեկ ինչ անալիզներ ա պետք պարտադիր վերցնել պացիենտից, որպեսզի նույնիսկ աննշան շեղումները, որ մենք նկատում ենք, պարտադիր շտկվեն, եւ ինչպես լաբորատորը, այնպես էլ գործիքային հետազոտությունները մեզ համար շատ կարեւոր են։ Այսինքն, տեսանք ինչ որ խնդիր, տեսանք ինչ որ ցուցանիշի նվազում, ավելացում, հա, բուժման մոտեցումը փոխվում կամ այլ մասնագետներ են գծվում, այսինքն, երբ խնդիրը ժամանակին հայտնաբերում ես, բնականաբար բուժման ելքն էլ շատ ավելի լավ է լինում, դա շատ կարևոր է։ Եվ տեսեք, ոչ թե կմահաճ են մեր պացիենտները, ուղղակի քանի որ շրջապատված են այդ ուշադրությամբ, սովորում են այդ ուշադրությանը, ու եթե ինչ տարբեր պատճառներ կարող են լինել, ինչ պատճառով, ինչ որ մի ժամանակահատված, երբ կոմպենսացված պացիենտը, դա նա անպայման չի ամեն իր այցի ժամանակ բժիշկին տեսնի, հա, կունենան խնդիրներ, ասենք ինչ որ գանգատ, որ իր համար նոր է կամ անհանգստացնող է, անմիջապես կապ է հաստատում բժիշկի հետ, եթե իր բժիշկը տեղում չի, կան հերթապահ բժիշկներ, կոնկրետ մեր բաժանմունքում կապ չունի, ով քանի պացիենտ ունի,
Եվ տվյալ պարագայում որ բժշկի պացիենտն է դիմել ու հարցական դեմքով, հարցական արտահայտությամբ պացիենտը, եթե մտավ մեր բժիշկների սենյակ, ինքը այդ բոլոր հարցերի պատասխանները ստացած, այո, բավարարված դուրս է գալիս, դա կվկայեն մեր պացիենտները։ Լինում են, դեպքեր տարբեր են լինում, բաժանմունքը ծանր բաժանմունք է, հիմնականում շատ լարված աշխատանք ենք անում, իսկապես, որովհետև երբեք ոչ մի բժիշկ չի կարա կանխատեսի, թե որ սրահի, որ պացիենտը, պացիենտի վիճակը կարող է այդ պահին վատթարանալ, հա, այսինքն անընդհատ միշտ պատրաստա, որ ցանկացած ահազանգի, որ պիտի վազի մոտենա, օգնի տվյալ պարագայում, ինչ է ինքը պիտի անի, ինք անի, ինչ է էլի ինչ-որ հետազոտություններ կամ այլ մասնագետներ հրավիրի կոնսուլտացիայի, որպես այդ ամենը արվի շատ արագ, որովհետև ժամանակն էլ իօգուտ իրենց չի, ոչ միայն իրենց, այլ նաև իօգուտ բժշկի բնականաբար։ Շնորհակալ եմ բժշկուհի հետաքրքիր և մասնագիտական զրույցի համար։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ։